մեկ անգամ tourist-ը խանութ մներ գնաց էր եւ աբրանք էր առնում աբրանք առած ադենը գտեսնա այսպես մի բան ինչ գրված ասով լավ գնակարտալ չեք գալու մաստեր երդասատներուն գոմ երտամ ավելի ինչ գրված է եղանակի չապիչ թերմոմետր ասի եղանակի չապիչ եմ ասանք գախված էր ասի գա Եվ աս տուրիստը հետաքրքրված, գիտես, օդար մշակույթի մեջ որ երտաս, գիտես, այս ինչ կորձիկ է, հարց է դալիս, այս ինչ չափիչ, այս ինչ է գրնաս, պացած, ո՞ արդ շուշտ գիտես, խնդիր չի գա, շատ բարձ է, ինչ է գիտես, ասի, աս բարը չվանը որ գապած, ասենք բարանը, եւ որ բարանը ինչպես կչափենք, ասի մենք կչափենք եղանակը, ինչպես, եւ որ դեսնում ասում է արջև եդև երտա, ասելով որ քամի գա, համացան եք Աչեւ եթե դերտա քամիգա շատ լավ եւ որ գտեսնես որ իրեն վրա թաց է ալցեւ գա եւ որ գտեսնաս որ սարացած է զերոից վար է իսկ եթե որ դեսնես որ ասի ամեն քացեր է ասել է թորնեդո եկավ քացա քնած էսենց շատ ջաբուն Օրը դեսնակ որ ամեն բան պիտի երթա։ Թորնադոյ մեզ, գանք եւ չգանք, աչքը փակելու կոչելու մեջ պիտի երթանք։ Հիսուս քալու է նորեն։ Պատրաստ ես։ 5 դագարանի մեջ, ասվածաշունչին 5 դագարանի մեջ 1845 անգամ քրված է Քրիստոսի Մեսիայի երկրորդ քալստյան մասին։ 1845-1900 անգամ պատկերացնում եք ինչ չափ շատ ասեն աստվածաշունչի մեջ քրված է ոչ թե ասի հորինված մի իրողություն է եւ նոր գդագարանին 260 գլուխներ են 260 գլուխներ մեջ 318 անգամ խոսում է երկրորդ քալստյան մասին պատկերացեք նայեք 260 գլուխ համարյա ամեն գլուխի մեջ մեկ անգամ են ավելի հիշվում է որ Հիսուս նոր ամերիկա եւ երկրորդ քալոստի մասին յուրաքանչյուր 3 համարների 30 համարներից 1-ը 1:30-ի վրա Հիսուսի երկրորդ քալոստյան մասին է խոսում առաջին քալոստի մասին աստվածաշնչյան յուրաքանչյուր մարգարեության դիմաց 8 խոսք եղած է որ 8 խոսքին դեմ երկրորդ քալոստի մասին խոսված է մեկին դեմ 8-ը հարաբերությամբ Հիսուս Քրիստոսի երկրորդ քալստյան մասին խոսվում է։ Ուրեմն եթե այս բաները խոսվում են, մեզ համար շատ կարևոր է, ինչ կապ ունի Հիսուս Քրիստոսի երկրորդ քալուստը իմ հետս։ Այս աշխարհը պիտի վերջանա, ժամանակավոր է։ Ժամանակավոր է, եւ նշաններ տված է, նայեք դերը ինչ ասում։ Ինչպես պիտի գիտնանք, որ այս աշխարհը պիտի փոխվի, 7-ը Հիսուս խոսում է աշխարհի վերջին մասին 7 նշանների մասին, որոնք նախորդում են իր քալասը։ 7 նշանները պիտի լավ։ Առաջին նշանը ասում է աշխարհի վերջ երբ պիտի գա։ Առաջինը խապեյություն պիտի շադանա։ Խապեյություն։ Մատթեոս 24:4։ Հիսուս պատասխանեց. «Ըսկուշ կեցեք, չլավ որ մեկը ձեզի խապե»։ Բազի շադեր բիդկան իմ անունովս, ուսեն թե ես եմ Քրիստոսը, ու շադեր բիդի մոլորեցնեն։ Ոչխարներու հակուստով կայլեր։ Եվ սադանային քորձը առաջին նշանները մեկը Հիսուս Քրիստոս երկրորդ քալստյան խապելն է։ Խապել, խապելու է հոգևոր եւ գրոնական քուզ գազմուկներուտ վրա։ Որտեւ Հիսուս Քրիստոս հոգևոր մեր տակավորն է ֆիզիկական մի դիկա բայց հոգևոր էությունը ուրեմն խապելն է ճշմարտությունն քեզի շեղելն է եւ հատկապես նայեք ինչ վտանգավոր բան է որոնց է խապելու հիմա դուրսի մարդը որ չի գիտեր արդեն խապված է ով Քրիստոսը չի գիտեր ճշմարտությունը չի գիտեր գործված է անոնց խապելու կորչունի սատանան արդեն արդեն գորիստի մեջ անոնք իրեն գաբած իրենց դանում է անոնց խապածներուն
Ում է խապելու սատանան, ընդրվածներ, ցեզի, մեզի, հավատա ընդրյալներում մի դիխապե, ոտեր արդեն մյուսերը իր պանագի մեջն են, անենք, որ սկուշացեք, նորեն սկուշացնում են պարձացայն, խապելում ասին, ով որը գրինց հավատացյալ են սեպում, ով որը գրինց լապործատյուններ ունին, ովքեր որ խորին պամը գիտեն, սկուշացից, խոսկում ասիտեն։ Մատյոս 24-11, շատ սուտ մարկանները պիտի ելեն, ու շատերը պիտի մոլորեցնեն։ Մարկարեներ, մարկարեներ, ասին նշաններ ալ պիտի ունենան, հրաշքներ ալ պիտի ունենան։ Պատկերացնենք, որ չարնալ ուժ ունի, սատանայի ուժով, բայց իրենք իրենց Աստծո ներկայացուցիչ անվանդակ։ 24-24, վարչատ սուտ Քրիստոսներ ու սուտ մարգարեներ պիտի ելեն, մեծ նշաններ ու հրաշքներ պիտի ցուցնեն, որ եթե գարելի ըլլա ընդրյալներուն մոլորեցնեն։ Պողոս Առաքյալ Դիմոթեոսին իր երդասարդ գործից աշխատակիցին ըսկուշացում է, բայց չար ու խապեպա մարդիկ չարություն պիտի մեջ պիտի առաջանան մոլորեցնելով ու մոլորելով։ Երկրորդ ըսկուշացումը, որ դեր մեզ դալիս է, ցավեր ամբողջ աշխարհում, ցավեր 24-6-8, մի դիլսեք բադերազներ, այսօր բադերազներ կան, բադերազներու լուրեր, ըսկուշ կեցեք, որ չի խվորիք, բասնզի այս ամենը պետք է լան, բայց թեր վերջը չէ, վերջը պիտի կա, բասնզի ազգ ազգի վրա պիտի էլ է, ու թագավորներ թագավորության վրա պիտի դե վրա, և դեղ-դեղ սովեր, մահադարածներ, երկրաշարժներ պիտի լան, սակայն Աստծոն ցավերուն ըզգիզ մնեն։ Ամեն անգամ, որ տեսնում եք, պատերազմը շատանում են, և այս բաները լինում են, հիշեցեք, որ դեր ասում է, իմ քալս մոդենում է։ Դեր դա է ասում, ասում եք, պիտի լան, և անգիոյց պիտի կամ։ Ամեն այս նշանները մեզ առաջնորդում են։ Հիմա պատերազմներ միշտ ալ եղած է, ես նորեն գսեմ, չեմ ուզում ասեք, որ իմ աս պատերազմը շատերը ասան կուշագություններ գնեն, աս եղավ, աս եղավ, աս եղավ, ուրեմն հիմա պիտի կա։ Աստծո նշաններ են, ոյ մեկը օր չի որոշը, օրը միան դերը, Աստված ինքը գիտե։ Հանգարձակի, առաջին Կորինթացից 15:52, հանգարձակի աչ կոցել բանալու մեջ վերջին փողը հնչելու ադենը, որը դե փողը պիտի հնչվի ու մերելները հարկում մի դառնեն, առանց ապագանության մենք ալ պիտի փոխվինք, վերջը սա է։ Երրորդ նշանը, հալածանքներ։ Այն ադեն ձեզ նեղության պիտի մատնեն և ձեզ պիտի սպանեն և իմ անվանս համար բոլոր ազգերուն մեջ ադելի պիտի լակ։ Ինչ խորիք, քրիստոնյերը հալածվում են այսօր աշխարում կամ ոչ, հալածանքներ կան կամ ոչ, անալ դեսակավոր։ Ես չէի ասում ասելու Հայաստանի մեջ քրիստոնյերը հալածվում են, Փարքաստու մեր երկրի մեջ ազատություն կա, գրոնական ազատություն կա, տարբեր տեսակի հալածանքներ ունենք, այդ հարցին միշտ կոմն է, բայց Ուզբեկիստան, եթե ավետարան բռնես, ունենան ցերկիտ մեջ $10,000 դուքանք։ Եթե Հիսուս ասում է, եթե աշխարհը ձեզի ադեք, գիտեք թե ձեզ մարած զիս ադեց, եթե աշխարհեն եղած լայիկ, աշխարհը իրեններով չէ գսիրեր, բայց որովհետև աշխարհեն չեք, հաբայե ես ձեզ աշխարհեն ընդրեցի, անոր համար աշխարհը ձեզ գադե։ Չորրորդ, քայտախություն, շատեր պիտի քայտախեն ու մեկը մեկ պիտի մատնեն և մեկը մեկ պիտի ադեն։ Սուտ մարգարեներ, ասենք հստակված է, Մատյոս 24:11, շատ սուտ մարգարեներ պիտի ելեն ու շատերը պիտի մոլորեցնեն։ Մարգարը ինչ ասել է, Աստծո խոսքը դվող, հիմա ես մարգարեություն եմ անում ձեզի, ուրեմն եթե դուք ընդունում եք բեգումը, որ Աստծո պատգամն է տալիս, և այդ մարդը ուրիշ պատգամ է տալիս, ոչ թե Աստծո, հապա իր կամ ուրիշ սխալ մեգումը ադի մոլորեցուցիչ է։ Ինչ ապալ ձեզի Աստծո մասին խոսքը, ինչ ապալ լավ բաներ ասի, ասե, ամեն Աստծո անուն փերանալողին մի խորիկ, ամեն բանը ասես ըստուգեցեք, նայեցեք ճիշտ է,
Ադոմ արմեն գիգեց, ինչ ու կան գիգեց, կալունը բալակներ մեկի ինչ է։ Շատ մարդիկ որ գսեն, ես իմ դունը սուրպքիս կսկարտամ, ես աստծո է դես մինակս կնեմ, լավ է, հրադի։ Բայց զսկուշ եղ է, նա նույն աստված ասում է, մեկ դեղ հավակ մի թողեք։ Աշակերտներում վարդապետության, ուսուցման, աղոտքի, հաց կդրելու եդև են։ Միապանության մասին է խոսքը։ Աստված նույն աստված ասում է, միապան եղեք, հատկապես երիտասարդներ, չի խոնում որ բազի այդ պենը սորված հավատքի, ամեն բան գիտենք։ Ամեն մարդ որ ծիծի Հիսուսյան օգը խոսի, չի խորիկ, որ ճշմարտությունն է խոսում։ Բիդին այս թե Հիսուսի անող խոսածը և Հիսուսի ասածը իր մասին, նույն է կան ոչ։ Շատ սուտ մարկարիներ պիտքան աստծո անունը կորզածելով պիտի մոլորեցնեն։ Դիմոթեոսին դարձյալ ասում է Բողոս Արաքյալը, հոգին հայտնի գսեթե վերջին ադեները մեկանիները հավատքեն պիտի աբստամբին և մոլորեցուցիչի ոգիներ ու թևերու ուսմունքներուն ուշադրություն պիտինեն, սրախոսներուն գեղձավորությունովը, որոնք խրջմտանքը խանցված են, իրենց հոգը չեն, թե քեզի կմոլորեցնեն, կարևորը սատանային կողմն են դառնում, քեզի քու հավատքեդ քեզի մոլորեցնում են, քնա, ադիգեցին չտաս, անոնց հոգի չունին, ասոնք ասեն հազար տեսակ բանով, նույն աստծո անունով, զսուշացնում ենք, ըզգացմունքով չէ, դերոջը խոսքը ստագրել, բայց ըզգալով չէ որ դու միտին դրես, այսի շիտակատի սկալ է, հապա դերը չէ խոսքը ինչ ասում, այդ պիտին դես, ըսկուշացեք, վեցերորդ, անօրենությունը պիտի շատանա, կիցեք թե վերջինները չար ժամանակներում պիտի կան, բազի մարդիկ պիտի լան անսնասեր, արձադասեր, անպարդավան, հբարդ, հայոյիչ, ձնողներուն անհնազատ, աբերախտ, անսուրբ, անկուտ, անհաշտ, պանսարգու, անժուժգալ, հաժանապարո, պարինչի սիրող, մատնիչ, հանտուկըմ, քորոզ, ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր, որոնք աստված բաշտության երբարանք ունին, բայց անոր զորությունը ուրացած են և տուն անոնցում է մեկտի գեցիր։ Ինչ որ կաս մեղկերը շատանում են, իմա ոչ, կան ոչ։ Վերջինը ավետարանը փովանտակ աշխարի բիդի կարոզվի։ Հիսուսի վերջին բատվերը ինչ էր, երբ հարություն էր արնում։ Սավ կացեք, փոլոր ազգերը աշագերդեցեք, սորվեցեք, մգրդեցեք և այս ամենը և ահա ես ձեզի, որ բահեն ինչ որ ասեք և ահա ես ձեզի դեմ մինչև աշխարի։ Ուրիշ խոսքով բատնության մեջ այսչապ ժամանակ չեղած, որ այսչապ հալազանք կա, հալազանքին ամիմադալ աստծո խոսքի դարածումը կա։ Ամեն ազգերում մեջ այսօր այսչապ աստծո խոսք առաջ գնում է, այսօր դեղմը չի գա, որ աստծո խոսքը չի հասնում։ Մեղքը շատ է, բայց աստծո խոսքը ավելի ուժեղ է և զորեղ և ամեն դեղ հասանելի է դառնում։ Ավետարանի խոսքը պիտի հասնի ամեն դեղ։ Ինչ ենք անելու մենք։ Աստված առաջին ուժով մենք սուրբ կյանք մաբրինք, լավ, այս ամենը պիտի լա, իմ թերս ինչ է, ամեն մեկ երես ասկե թուրսել ենք, ամհոս, ինչ ենք, այս նշաններն է, որ Քրիստոս պիտի կա, լավ, իմ թերս ինչ է, ես ինչ պետք ենեմ, առաջին ասված ուղեր դու սուրբ կյանք մաբրիս, սուրբ, ինչպես որ դերը մեզի դված է, ուստի քանի որ այս բոլոր բաները պիտի լուծվին քեզի ինչպես մարդիկ լալ գվայել է, սուրբ վարմունքով և բարեպաշտությամբ սպասելով, որ արդորալով աստծո օրվանը քալուն։ Մենք պատրաստ ենք սուրբության մեջ։ Երկրորդ, լինել ու զգուշավոր, ուրեմն արթուն եցեք, դեռ հիմա գրնակալ։ Երրորդ, լինել աղոտքի մեջ, միշտ պատրաստ, որբևայրի այդ անիրավ թադավորի պատմությունը գիտենք, քոն այս որբևայրին բես ցանցացնելուն համար իրեն իրավունքը որպեսի չիքա ամենադեն ինձի թախանցի, ադոր համար անիրավ թադավորը ըրավ, երբ որ աղոտեց, որպե վայրի գինի իր խնդիներով, թադավորը սաված շերեն ազատի մաս գինի ինձի համար բելա է, իր ոչ դե ես պարեքու մարդը մսելով բրնեմ, այլ ես չինեղաց ծանցացնելով համար ըսած ենեմ վերջանամ, աղոտք, աստո անտատար աղոտ է, անինչ թեման, որ
դերսը դիտ վրա դրած է լինել լեցուն հավատքով հավատքով ցեզի գսեմ թե շուտով անոնց իրամունք պիտի նե բայց որդի մարդու երբ կա արդյոք հավատք պիտի գտնե երկրի վրա հավատքը փամնե որ գզարկանա գլջանա կամ եդև գերտա հավատքի մեջ առաջ գնում ես աճում ես հավատքի մեջ աստծո վրա վերև ստահություն զորանում է թե ոչ լճացած սար վիճակնես դերչինը որն աննով անձնավորություն մգար դեսա որ գարկ մգար գարկ մցին ցին ցիգար գարկ գար մեջնա երեխա մգար մեմնար ցին գադաղած սկսավ կնալ բազել սկսավ շարժիլ երեխան վտանգի մեջ էր այս մարդ երբ որ դեսա որ ցին գադաղած գնում է ամեն բան հավ կնած արակ ցին արջ չփռնեց իր ցանկը ծրավ վտանգի մատնեց որպես գարենա ցին սանցի որպես երեխան ցանկը փրկե Եվ իբր շո հաճողեցավ։ Վտանգեն ազատել այս երեխային։ Երեխան ապրեց, փրկվեց։ Դարիներ անցան այս մարդը, որ երեխային ցանկը փրկեց, ուսանեցավ եւ թադավոր դարձավ։ Մի անգամ թադավարություն մղար եւ իրեն արչեւ եկավ այս նույն անձը, որպես հանցավոր իր թադավարությունն էր վարում։ Երեխան դեսա որ թադավորը ինքը ճանաչում է հիշեց այս թադավորը որ իրեն փրկած էր ժամանակին ասավ լավ է թադավորին միջնորդեմ աս թադավորը կշնորհի որ դեռ ինձ ճանաչում է թադավորին դարձավ եւ ասավ ես այս անձն դուրտու ինձ փրկեցի բայց ինքը շատ սխալ քորձ էր արել ես այդ անձն եմ հիշեցի ես խնդրում եմ ինձ շնորհես թադավոր դարձավ Սադրա ջան ես քեզ այնadem որ փրկեցի ես քու փրկի չնեի շնորհեցի քեզի բայց այսօր ես քու թատավորդ եմ ցուն արժանի ես գախվելու եւ որոշում կայացեց երբ անցը ոճակորձ էր գախելու որոշում կարան որոշում դվեց Հիսուս մեզի շնորհք է տվել հիմա օրը թակավոր պիտի գա որպես թատավոր Թադելու մեր ռազներուն համեմատ ինչպեսի գանք մաբրեցանք օրը հաշի պիտի տանք հիմա շնորհքի ժամանակի մեջ ենք աստված մեզի շնորհք ըրած է այս դյոքտուն ընդունած ես թադավորին գնաս թիմավորել այն աստված որի ցերքը բացավ խաչվեց սավ ես սիրում եմ ցես աստված սիրուն ոմար խաչվեց այդ ցերը ընդունած ես տուն ընդունած ես քեզ սիրողին ընդունած ես Հիսուս Քրիստոսը որպես քո փրկիչը քո դերը որի ցանկ զոհեց, որ իր մով ցանկ ունենաս եւ ապրիս իր մով։ Դե ոչ Քրիստոսի մասին լսած ես, անտադաբատելին քարոզ է, 20 տարին քարոզն է դալիս։ Ես իմ ցանկս կապրիմ։ Ավի մայսուր ալ դերի դեդ խոսեցավ։ Մի չանար իրեն անդեսել։ Երդասապ մղար վաճարակ sales person-ը Աբրանքեր ցախում։ Մի Աբրանք ցախելու գնաց եւ ավոր ծախելու փամը ուներ որ շատ լավ պետք է ծախվեր եւ այն օրը որ գնաց այդ մեծ սեզը գործընծուց չստաղվեց չստացվեց լավ վաճարքի մեջ էր պետք է ծախեր չեղավ եւ եղված եկավ շեֆինկով ղեկավարինկով փածածում էր ակներնով ասացված մը գա որ գսե ցին ճուրին գտանիս եւ ցինին չես գնա խմցնել ասա որ ես այդ արածը ասացված այսօր դեսա որ յադիկա շիդագ եր գնաց ցին դանիլ ճուր խմելու բայց ցին ճուր չխմե ղեկավար ասավ տղա ջան քու կորձը ցին ճուր խմել դալ չէ քու կորձը ցին ծարավացնելն է իր ծարաված լալը ազգացնել բան է արդյոք մենք այսօր ավետարանի բարիլը որտուն ունիս ուրիշներուն դեսնում ես որ իրենք ճունին Իրենց կարողանում ես այդ ծարավը ցույց տալ, որ իրենք ծարաված վիճակի մեջ են։ Քեզի նայելով Հիսուս ասում է՝ «Վերջին այս է, վերջին պատկամը, որ պիտի լա Հիսուս Քրիստոսն առաջ»։ Ավետարան ամեն դեպի հասցվի։ Քու եղած դեղը, քու ճոշկոմի մարդկանցը, դու կարողանում ես ցույց տալ, որ իրենք ճունին անինչ որտունից։ Դու հակեցված ես իրենք ճունին։ Իրենց ծարավը գնաս ստեղծել, որպեսզի Հիսուս Քրիստոսի մասին խոսես։ Հրահանգը դերը մեր ժողովրդված է։ Ամբողջ ավետարանը պիտի քարոզվի անգևերջ ես պիտի կամ։ Դերոս արչեւ ետան աղոտկով ամեն մեկ երնիս վստահ մորասված դարբեր ծևերով այսօր մեզ հետ խոսեց։
մեր ուխտը նորոգենք։ Դերոջ արչե մեր ուխտը նորոգենք։ Դեր ինչ որ քեզի բատկան դվեց այսօր այս քարոզի միջոցով։ Դերոջ արչե քնա, եւ ասա ես պատրաստ եմ այս բանի մեջ փոխե։ Այս նշանները բլան, անգևեշ դերը իդիկա։ Պատրաստ ես դերոջը երկրորդ քալստյան։ Դերը ճուշացներ իր խոստումը, ինչպես ոմանք ուսացած գսեն։ Աբա երկայնամիտ գլա, վազի ճուզը որ մեկը գործվի։ Հավա որ ամենքը աբաշխարեն։ Անոր համար թու գալ պատրաստ կեցեք, քանզի որդի մարդո բիդիկա այնպեսի ժամում է, որ թուք չեք կարձեր։ Ոդե պարք ենք դարիս կեզի մեզ պրգելութ և մեր գյանքին իմաս տալութ համար և մեզի հավիդերնականության պատրաստելու համար։ Եվ պարք ենք դարիս այս գյանքին համար, կխոսքիտ համար, որ մեզ պատրաստում է կեզի թիմավորելու։ Պարք ենք դարիս, որ դու ողորմած ասված ես, կտած ասված ես, և դու մեր հետ չես վարվում, մեր ռազդերուն համեմատ, արդարորեն, ապա կուտով, շնորքով, ողորմածությամբ, մեզի առիթ ես տալիս, որ ամենքս ետ թառնանք մեր սխալ ճամփաներին և քեզ թաբանենք մեր անձնական դեր և բռնիչը։ Դեր քո առջև դիպեր մեր համայնքը, այս պատկամը լսող ներկաները, ովքեր որ միտսեն, դեր ամեն մեկին է տունանցտաբես խոսիր, և ոգնե որ մենք տեսնանք ու ողորմածություն, ոչ թե մենք ձաղրենք, ձիզաղենք, ինչպես Նոյի ժամանակ, ձիզաղում էին, բայց ճշմարտություն եկավ, և բոլոր գյանքը մարդիկ ոչնչացան, բայց քու քուտը տեսնողություն առիթմը եւս տվիր, որ մենք այսօր քու պատկամը լսենք, քու առջեւ ամեն մեկ անձ քու ողորմածությունը քուտը մեզ սորվեցուր, որ դու առիթ ես տալիս ամեն մեկենից, որ մենք թառնանք մեր ճամփաներին և քեզի համար բգաները լանք, քու քեզ ընդունենք մեր անձնական դեր և բրգիչը, քու առջեւ դիպեր ամեն մեկ երդասարդ, բադանի, ամեն մեկ ներկա իրենց Սուրբ Հոգի միջոցով դու ամեն մեկ իրենց փոխե և պատրաստ զգոն դարձուր, որ ոչ մեկ ադեն պատրաստ լանք քեզ ուրախությամբ դիմավորելու։ Ինչ որ մեր մեջը պետք է փոխվի, դեր աստվածային ձևով փոխե։ Դու փոխող աստված ես, դու վերագատնող աստված ես, դու հրաշներ քորզող աստված ես, քո առջև դիպերեմ ամեն մեկ անձ, որ պատրաստ լա քեզ դիմավորելի ոչ մեկ ժամանակ։ Եվ այս կխնդրենք քո անվան փառքին համար, Հիսուս Քրիստոսի անունով, անընհոր և որդվող և օգնություն սրբով, ամեն։ Հեր ծիսովապ չեզ մեղաց, և գեցուցես շնորի ողորմության յուրո, ամենագալ դեր աստված մեր գեցու և ողորմյա, բահբանիչ և հույժ սավադացելոց Քրիստոս աստված մեր, բահյա, բահբանյա և օրդնյա, Զասկս Հայոց, զեգեղեցիս Հայաստանյաց, պատկամավապեր, համայնքաբեթ, վերաբատվելի դոկտոր և աստ թաշնագահուրիս, թբրաբեդուհիս, քաղցրապարպար թբրաց տասս, սպասարգու Սուրբ եկեղեցվույս, Եվ այս կումարյալ հավատացյալ ժողովս, անյավ Սուրբ բադվագան, խաչի վտկոյի խաղաղության։ Եա ազադիա հերևելի եվ հաներևույթ ճշտամբուրին, արժանավորյա քողջան բրավորելս կեզ, ընդ որդվո եվ Սուրբ օգվույթ, աժմ եվ միշտ եվ ավիդյան սայենց ամեն, օրդնյալ եղերուկ շնորհած Սուրբ օգվույթ, երդայք խաղաղությամբ, Եվ Ձեր Հիսուս Քրիստոս եղիցին ձեզ ընդամենեսյան ամեն։ Ամեն։ Ես կուրս։